Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Քրեական քրոնիկոնը սկսենք բնակարանային գողությամբ, որ բացահայտել են Իջևանի ոստիկանները։ Գողությունը կատարվել էր ամիսներ առաջ, հափշտակությունից բացի նաև հրկիզել էին տունը, հույս ունենալով թաքցնել հանցագործության հետքերը։ Ի վերջո գողոնի արժեքի առանց այնն էլ մեծ չափից բացի տանտերերին բազմապատիկ մեծ վնաս էր պատճառել հրդեհը։ Ոստիկանների հմուտ և հետևողական աշխատանքի շնորհիվ հանցագործությունը բացահայտվեց։ Նախորդ տարվա սեպտեմբերի 12-ին ոստիկանության Իջևանի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Թալանել էին Իջևանի մետաղագործների փողոցի տներից մեկը ննջասենյակից գողանալով շուրջ 1 միլիոն դրամի զարդեր։ Զարդերը գողանալուց հետո հրկիզել էին տունը, պատճառելով առանձնապես խոշոր չափերի շուրջ 15 միլիոն դրամի վնաս։ Դեպքի առթիվ տարածքային քննչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Իջևանի ոստիկանները համագործակցելով մարզային վարչության ծառայողների հետ սկսեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկել։ Հրկիզման հետևանքով հետքերը վերացել էին, ինչը բավական դժվարեցրեց քրեական հետախույզների աշխատանքը։ Իրավապահները ցանկալի արդյունքի հասան ամիսների հետևողական աշխատանքով։ Նրանց տեսադաշտում հայտնվեց տուժողի հարևանը։ 33-ամյա տղամարդը ապրիլի 24-ին հայտնաբերվեց, բերման ենթարկվեց ոստիկանության Իջևանի բաժին, ապա ներկայացվեց տարածքային քննչական բաժին, որտեղ տվեց խոստովանական ցուցմունք ու ձերբակալվեց։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, ինչպես եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվող օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քննչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Վերջին օրերին արձանագրված բնակարանային գողություններից առանձնացրել ենք նաև Հրազդանի ու Արտաշատի ոստիկանների բացահայտումները։ Ոստիկանության Հրազդանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հրազդանի Մաքրավան թաղամասի 64-ամյա մի բնակիչ բնակարանային գողություն է արել։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Հրազդանի բաժին։ Պարզվել է, որ նա ապրիլի 10-ին օգտվելով տանտերերի բացակայությունից Հրազդանի կենտրոն թաղամասի մի բնակարանից գողացել է հագուստ եւ կենցաղային ապրանք։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, միջոցառումներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Ապրիլի 24-ին ոստիկանության Արտաշատի բաժին զանգած քաղաքացուին հայտնեց, որ Այգեզարդ գյուղի տներից մեկի բակից գողություն են արել։ Ոստիկանության Արտաշատի բաժնի օպերատիվ խումբը նշված տան բակում արձանագրեց, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են ցանկապատի դուռը եւ բակից գողացել մոտոցիկլետ, տարբեր տեսակի գործիքներ։ Տանտիրոջը նախնական հաշվարկով պատճառվել էր շուրջ 200,000 դրամի վնաս։ Արտաշատի քրեական հետախույզների անհետաձգելի միջոցառումների շնորհիվ հանցագործությունն արագ բացահայտվեց։ Պարզվեց, որ գողությունը կատարել են նույն գյուղի բնակիչ 18-ամյա 3 երիտասարդ։ Նրանք հայտնաբերվեցին եւ բերման ենթարկվեցին ոստիկանություն։ Երիտասարդները խոստովանել են կատարածն ու ներկայացրել գողոնը։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Արտաշատի քրեական հետախույզները բացահայտել են նաև մեքենաներից կատարված գողության դեպք եւ ոչ միայն նրանք։ Առանձնացված դեպքերը ներկայացնենք մեկ տեսաշարով։ Ապրիլի լույս 25-ի գիշերը ժամը 3:30-ի սահմաններում ոստիկանության Արտաշատի բաժնի ծառայողները գիշերային ծառայության ժամանակ հայտնաբերել եւ գողություն կատարելու կասկածանքով ոստիկանություն են բերման ենթարկել Մայրաքաղաքի 23-ամյա մի բնակչի։ Ոստիկանությունում պարզվել է, որ երիտասարդը Արտաշատում ժամը 3:20-ի սահմաններում տեխնիկական միջոցների գործադրմամբ քանդել է մի Մերսեդեսի առջևի լուսարձակները, սակայն հանցագործությունն ավարտին չի հասցրել, ոստիկանները բռնել են։ Բերման ենթարկվածի խուզարկությամբ հայտնաբերվել են դանակ, պտուտակահան եւ այլն։ Տուժողից ընդունվել է հաղորդում, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 12-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնեց, որ նույն օրը ժամը 13-ից 13:30 ընկած ժամանակահատվածում կոտրել են Շահումյանի գերեզմանատան տարածքում կայանած իր մեքենայի ապակին եւ սրայից հափշտակել պայուսակ, որում եղել էին բջջային հեռախոս, փող ու փաստաթղթեր։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ կարճ ժամանակում պարզվեց կասկածյալի ինքնությունը։ Ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Մայրաքաղաքի 41-ամյա բնակիչը ներկայացավ
կայացավ Մաշտոցի բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, գողոնը հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումները շարունակվում են, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 13-ին ոստիկանության Նոր-Նորքի բաժնում ավտոմեքենայից կատարված գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Գողացել էին Գալշոյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսի կողային հայելու ապակին եւ թափարգելի երեսպատիչը։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ Նոր-Նորքի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Ապրիլի 28-ին հաջողվեց պարզել, որ գողությունը կատարել է ապրիլի 24-ին այլ գողության համար բերման ենթարկված 24-ամյա երիտասարդը։ Ձեռնարկված միջոցառումներով ոստիկանները պարզեցին, որ երիտասարդը նաև այլ գողություններ է արել։ Ապրիլի 3-ին Ավան Առինջի առաջին միկրոշրջանի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսի կողային հայելիներն էր գողացել։ Ապրիլի 6-ին Գայի պողոտայի շենքերից մեկի բակում կայանված, իսկ ապրիլի 9-ին Ավան Առինջի առաջին միկրոշրջանի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսների կողային հայելիները։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Ապրիլի 21-ին բացահայտ հափշտակություն էր տեղի ունեցել Մայրաքաղաքում, ոստիկանության Մալեցիայի բաժնի սպասարկած տարածքում։ Քրեական հետախույզները դեպքից օրեր անց բացահայտեցին կողոպուտը։ Ապրիլի 21-ին Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում կողոպուտ էր կատարվել։ Ոստիկանության Մալաթիայի բաժնում կատարվածի մասին տեղեկացան դեպքից ժամեր անց։ Դժողը տղամարդ էր, նրա հաղորդման համաձայն ժամը 21-ին Նոյ թաղամասում իր ծանոթը, որի միայն անունը գիտեր, խփել էր նրան, ձեռքից բացահայտ հափշտակել բջջային հեռախոսն ու դիմել փախուստի։ Դժողը մոտավոր նաև նկարագրեց կասկածվողի արտաքինը, կողոպուտը կատարած անձին եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ իրավապահները որոնողական աշխատանք սկսեցին։ Քրեական հետախույզները կասկածվողի հնարավոր գտնվելու վայրերում օպերատիվ հարցումներ անցկացրին։ Արդյունքում դեպքից օրեր անց տեղեկություններ ստացվեցին, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Նոր-Նորքի 7-րդ զանգվածի 32-ամյա մի բնակիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում կասկածվողը ապրիլի 25-ին ներկայացավ ոստիկանության Մալաթիայի բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Հանգամանքները պարզվում են, միջոցառումներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Քրեական օրենսգրքի 182-րդ հոդվածը վերնագրված է շորթում։ Այս հանցատեսակի հնարավորություններն ավելացան սոցիալական ցանցերի զարգացմանը զուգընթաց։ Ու թեև այսօր նաև ոստիկանության համապատասխան ստորաբաժանման ջանքերի շնորհիվ հարցը որոշակիորեն կարգավորվել է, սակայն դեռ գրանցվում են նման դեպքեր։ Շորթման մի դեպք էլ համագործակցության արդյունքում բացահայտեցին Էրեբունու ոստիկանները։ Ապրիլի 28-ին ոստիկանության Էրեբունու բաժնում շորթման վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Հաղորդումից մեկ օր առաջ մի երիտասարդ սոցիալական ցանցերից մեկով հրապարակել էր հաղորդում տվողի եւ նրա կնոջ լուսանկարները, հայտնելով, որ նրանք զբաղվում են խաբեությամբ։ Այնուհետև հրապարակումը կատարած անձը հրապարակումը համացանցից հեռացնելու եւ լրատվամիջոցներին չտրամադրելու համար նրանից 240,000 դրամ էր պահանջել։ Էրեբունու ոստիկանները համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողների հետ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառում։ Արդյունքում պահանջած գումարը ստանալու պահին երիտասարդը բռնվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին շորթում գրառմամբ թղթադրամները։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի վտանգավորությունն ապացուցման կարիք չունի։ Եվ անհրաժեշտությունը դրանց հայտնաբերման ու առգրավման աշխատանքը։ Կենտրոնականի Դիլիջանի եւ Արարատի ոստիկանների հայտնաբերումները մեկ տեսաշարով։ Ապրիլի 27-ին ոստիկանության կենտրոնական բաժնում հարուցված քրեական գործի շրջանակներում իրավապահները ապօրինի զենք զինամթերք կրելու եւ պահելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Մայրաքաղաքի 40-ամյա մի բնակչի։ Դատարանի որոշմամբ իրավապահները խուզարկեցին տղամարդու բնակարանն ու օժանդակ շինությունները։ Արդյունքում հայտնաբերվեցին 2 հրացան, 3 ատրճանակ իրենց պահեստատուփերով ու փամփուշտներով, ինքնաձիգի դատարկ պահունակ, 7.62 մմ տրամաչափի 30 փամփուշտ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում խուզարկություն կատարվեց նաև տղամարդուն պատկանող գազալցակայանի աշխատասենյակում։ Հայտնաբերվեցին 7.62 մմ տրամաչափի 451 փամփուշտ, փամփուշտի գնդակ, 5.45 մմ տրամաչափի 170 փամփուշտ, երկփողանի հրացան, գազային ատրճանակ, տիրի հրացան, որսորդական հրացանի 80 փամփուշտ, ազդանշանի ատրճանակ լիցքավորված 2 փամփուշտով եւ 2 դանակ։ Նշանակվել են փորձաքննություններ։ Երևանի 40-ամյա բնակիչը ձերբակալվել է, կատարվում է քննություն։
Հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության Արարատի բաժնի ծառայողները համագործակցելով մարզային վարչության եւ ՎԴԻ քննչական բաժնի ծառայողների հետ օպերատիվ տեղեկություններ ստացան, որ Ուրցալանջ գյուղի բնակիչներից մեկն ապօրինի զենք զինամթերք է պահում։ Ապրիլի 29-ին դատարանի որոշմամբ իրավապահները խուզարկեցին 46-ամյա տղամարդու տունը, հայտնաբերելով գործարանային համարներով իր եւ տոս տեսակի ապօրինի հրացաններ նախատեսված 12 մմ տրամաչափի փամփուշտ կրակելու համար։ Հայտնաբերված զենքերն առգրավվել են, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում Դիլիջանի ոստիկանները համագործակցելով մարզային վարչության եւ տարածքային նախաքննական մարմնի ծառայողների հետ օպերատիվ տեղեկություններ ստացան, որ Դիլիջանում բնակվող 20-ամյա մի երիտասարդ ապօրինի զենք զինամթերք է պահում։ Վախթան Գանանյան փողոցի նրա տանն ու օժանդակ շինություններում դատարանի որոշմամբ կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին գազային ատրճանակ, փամփուշտ, պարկուճ, գնդակ, կանեփի սերմերի նմանվող հատիկներ եւ այլն։ Երիտասարդը բերման է ենթարկվել ոստիկանության Դիլիջանի բաժին, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Օպերատիվ աշխատանքին զուգահեռ ոստիկանությունը շարունակում է ակտիվ քարոզչությունը, որպեսզի մեր քաղաքացիները բռնեն օրինական ճանապարհն ու կամավոր հանձնեն ապօրինի զենք զինամթերքը։ Անցած շաբաթ էլ շատերն ընտրեցին այս օրինական ճանապարհը։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 27-ին Արևիկ գյուղի բնակիչ 61-ամյա Միկին կամավոր հանձնեց թմբուկավոր ատրճանակ, նռնակներ, նռնակի պայթուցիչ եւ տարբեր տրամաչափի 40-ից ավելի փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել է հանգուցյալ ամուսնուն։ Դարձյալ ապրիլի 27-ին ոստիկանության Արմավիրի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ մարզի բնակիչներից մեկը չգործող մի շինության մոտ հրազեն է թողել։ Տարածք մեկնած օպերատիվ խումբը հայտնաբերել է օպտիկական սարքավորումով եւ գործարանային համարով հրազեն։ Արթիկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ փոքր Մանթաշ գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է պայթուցիչով F1 տիպի նռնակ ու տարբեր տրամաչափի 130-ից ավելի փամփուշտ, հայտնելով, որ հանգուցյալ հորը պատկանած զինամթերքը գտել է խորդանոցը մաքրելիս։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 28-ին Ուջան գյուղի մի բնակիչ հանձնել է տարբեր տրամաչափի 230-ից ավելի փամփուշտ G1 տեսակի 1 նռնակ առանց պայթուցիչի, նռնակի 6 պայթուցիչ եւ հակատանկային նռնականետի 1 նռնակ։ Նրա հայտնածով դրանք պատկանել են հանգուցյալ եղբորը։ Պայթուցիչներով նռնակներն ու ինքնաձիգի 280-ից ավելի փամփուշտները Քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում բաժնում հանձնել է Երևանի 36-ամյա մի բնակիչ։ Նրա հայտնածով հանգուցյալ պապին պատկանած զինամթերքը գտել է ավտոտնակում։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ, հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Շարունակում ենք թողարկումը։ Թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ ոստիկանության պայքարի տեմպերը չեն նվազում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցների համագործակցությունը իրավապահ այլ կառույցների հետ միշտ էլ արդյունավետ է։ Բացահայտված դեպքերը ներկայացնենք մեկ տեսաշարով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ Արաբկիրի բաժնի ծառայողները համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներով եւ նախաքննական մարմնի հետ համագործակցությամբ բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության այսպես ասած հերթական շղթան։ Ապրիլի 21-ին Արաբկիր վարչական շրջանում հայտնաբերվեցին ու թմրամիջոց պահելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեցին 2 տղամարդ, որոնց անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերով հերոինի եւ մարիխուանայի նմանվող զանգվածներ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին, ոստիկանները փաստական տվյալներ ձեռք բերեցին, թե բերման ենթարկվածները ումից են ձեռք բերել թմրամիջոցի նմանվող զանգվածները։ Երևանի բնակիչ տղամարդը եւս հայտնաբերվեց եւ թմրամիջոց պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Նրա խուզարկությամբ եւ մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերով հերոինի եւ մեթամֆետամինի նմանվող զանգվածներ, դանակներ, մահակ եւ այլն։ Դատանի որոշմամբ խուզարկվեց նաեւ բերման ենթարկվածի բնակարանը։ Դարձյալ հայտնաբերվեցին տարբեր քաշերով հերոինի, մեթամֆետամինի եւ մարիխուանայի նմանվող զանգվածներ, հոգեմետ դեղահաբեր եւ այլն։ Տղամարդը ձերբակալվել է, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքն են բացահայտել համագործակցելով ոստիկանության Մաշտոցի, Աջափնյակ և Դավիթաշեն վարչական շրջանների քննչական բաժինների ծառայողների հետ։ Օպերատիվ տվյալների համաձայն Երևանում բնակվող ամուսինները ապօրինի ձեռք են բերում և իրենց դեղատանը վաճառում լիրիկա հոգեմետ դեղահաբեր։ Հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվեց և ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկվեց Երևանի բնակիչ 32-ամյա մի տղամարդ, որը ամուսինների դեղատնից լիրիկա էր գնել։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեցին լիրիկա հոգեմետ դեղահաբեր։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ապրիլի 24-ին իրավապահները դատարանի որոշմամբ խուզարկեցին Շիրազի փողոցում գործող դեղատունը, հայտնաբերելով լիրիկայի 70-ից ավելի հաբ, որոնք առգրավվեցին։ Նշանակվել են փորձաքննություններ, ամուսինները ձերբակալվել են, նախաքննությունը շարունակվում է։ Թմրամոլության և անօրինական թմրաշրջանառության դեմ անընդհատ պայքարում են նաև ոստիկանության տարածքային ստորաբաժանումները, և այս դեպքում էլ պայքարն արդյունավետ է, ինչի վկան ներկայացվող դեպքերի թիվն ու լայն աշխարհագրությունն են։ Ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի ծառայողները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները Մայրաքաղաքի Աճարյան փողոցից ոստիկանություն բերման ենթարկեցին Երևանի 42-ամյա մի բնակչի, որը հետախուզվում էր գողության մեղադրանքով։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մեթադոն տեսակի 12 հոգեներգործուն դեղահաբ։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը թմրամիջոց է։ Նշանակվել են փորձաքննություններ, Երևանի 42-ամյա բնակիչը կալանավորված է։ Ապրիլի 27-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները Կոմիտասի պողոտայից թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանություն բերման են ենթարկել Նորհաճնի 34-ամյա բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց սպիտակ փոշու զանգվածով 2 փաթեթ, բյուրեղանման սպիտակ զանգվածով տարատ, թղթե փաթեթներով դեղնականաչավուն 4 զանգված։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը ամֆետամին և մարիխուանա թմրանյութեր են, որոնք գնել է համացանցով բջջային հավելվածի օգնությամբ։ Նշանակվել են դատաքիմիական փորձաքննություններ։ Նորհաճնի 34-ամյա բնակիչը ձերբակալվել է։ Հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։ Ապրիլի 23-ին ժամը 20-ի սահմաններում Սպիտակի քրեական հետախույզները Սպիտակ քաղաքի Ավետիսյան փողոցից ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Պանրագործների փողոցի 39-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ բաճկոնի գրպանից հայտնաբերվեց չորացված մանրացված մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Ըստ բերման ենթարկվածի բուսական զանգվածը թմրամիջոց է։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանությունը շարունակում է թմրանյութերի անօրինական շրջանառության և օգտագործման դեմ հետևողական պայքարը։ Ապրիլի 28-ին հերթական դեպքը ոստիկանության Մուշի բաժնի ծառայողները բացահայտեցին։ Ժամը 18:30-ի սահմաններում քրեական հետախույզները Գյումրի քաղաքի Պարույր-Սևակի փողոցից ապօրինի թմրամիջոց պատրաստելու, պահելու և օգտագործելու կասկածանքով բերման ենթարկեցին Տրթատ ճարտարապետի փողոցի 28-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց յուրահատուկ հոտով չորացված մանրացված դեղնականաչավուն զանգված։ Ըստ բերման ենթարկվածի բուսական զանգվածը մարիխուանա է, քաղել էր անցյալ տարի ամռանը վայրաճ կանեփի թփերից։ Մի մասն օգտագործել էր, մնացածը պահել հետագայում ծխելու համար։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Շարունակում ենք թողարկումը։ Թեև ավարտվել է ջեռուցման շրջանը, սակայն չեն ավարտվել ապօրինի ծառայատունները։ Չի ավարտվում և չի ավարտվելու նաև ոստիկանության պայքարը շրջակա միջավայրի անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների դեմ։ Ապրիլի 29-ին ժամը 16:30-ի սահմաններում Գուգարքի ոստիկանները Վահագնաձոր գյուղի վարչական տարածքում ստուգեցին Վանաձորի 33-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված գազ 66 մակնիշի մեքենան։ Բեռնատարի վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Պարզվել է, որ վարելափայտը պատկանում է Վահագնաձոր գյուղի 50-ամյա մի բնակչի, որն ապրիլի 28-ին գյուղի վարչական տարածքում գտնվող Լոռի հանգստյան տան տարածքից բենզասղոցով ապօրինի հատել էր 1 ծառ։ Մոտ 5 խորանարդ մետր փայտանյութով բարձված բեռնատարը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։
Ոստիկանության գուգարքի բաժնի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Եղեգնուտ գյուղի 61-ամյա մի բնակիչ վարչական տարածքում ապօրինի ծառահատումներ է կատարել։ Ստացված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ապրիլի 22-ին ժամը 13:30-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության գուգարքի բաժին։ Պարզվել է, որ նա 2019 թվականի նոյեմբերին 2 օր անընդմեջ Եղեգնուտ գյուղի հանդամասում բենզասղոցով ապօրինի հատել է 25-ից ավելի տարբեր տեսակի ու տրամագծի ծառեր։ Ըստ բերման ենթարկվածի փայտանյութի մի մասը 2 ամիս առաջ վաճառել է, իսկ մնացածը մոտ 10 օր առաջ անտառտնտեսության աշխատակիցները հատման վայրից բեռնատարով տարել են։ Հանգամանքները պարզվում են, վնասի չափը ճշտվում է, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 27-ին Լոռու մարզում բնապահպանական ոլորտի իրավախախտումների հայտնաբերման եւ կանխարգելման նպատակով տեղակայված պահակետերից մեկի ոստիկանները Գուգարք գյուղ տանող ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Վահագնի գյուղի 26-ամյա բնակչի Ford Transit-ը։ Մեքենան բարձված է եղել մոտ 4 խորանարդ մետր փայտանյութով, որի օրինականության վերաբերյալ վարորդը որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Գուգարքի բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի լույս 27-ի գիշերը ժամը 2:30-ի սահմաններում ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայողները Ստեփանավան Վանաձոր ճանապարհին ստուգել են Դսեղ գյուղի 27-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մակնիշի մեքենան։ Վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Պարզվել է, որ վարելափայտը պատկանում է Դսեղ գյուղի 27-ամյա մեկ այլ բնակչի, որը բենզասղոցով ծառերն ապօրինի հատել է Գուգարքի տարածաշրջանի անտառում Սպիտակ քաղաք տեղափոխելու նպատակով։ Մեքենան նյութով հանդերձ տեղափոխվել է Ստեփանավանի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նյութերը տարածքային կարգով ուղարկվել են ոստիկանության Գուգարքի բաժին, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 25-ին ոստիկանության Ստեփանավանի բաժնում տեղեկություններ ստացվեցին, որ մի տղամարդ Գյուլագարագի անտառպետության տարածքում ապօրինի ծառեր է հատում։ Տեղեկությունների օպերատիվ իրացման արդյունքում Կուրթան գյուղի բնակիչ 34-ամյա տղամարդ հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Ստեփանավանի բաժին։ Նրա ՈՒԱԶ մակնիշի մեքենան, որը բեռնված էր մոտ 3 խորանարդ մետր փայտանյութով, տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ բերման ենթարկվածը մի քանի ժամվա ընթացքում Գյուլագարագի անտառպետության տարածքում ապօրինի հատել է 60-ից ավելի տարբեր տեսակի եւ չափի ծառ, որոնց կոճղերը դեպքի վայրի զննությամբ 34-ամյա տղամարդը մատնացույց է արել։ Բենզասղոց հայտնաբերվել եւ առգրավվել է, փայտանյութը հանձնվել է անտառտնտեսությանը, նշանակվել է մասնագիտական ստուգում, վնասի չափը քննությամբ պարզվում է։ Ապրիլի 28-ին ժամը 19:30-ին ոստիկանության Տավուշի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Արծվաբերդի անտառտնտեսության մասնաճյուղի 43-ամյա անտառապահը Մեհրաբ կոչվող տարածքում ծառեր է ապօրինի հատում։ Նշված վայր մեկնած ոստիկանները հայտնաբերեցին անտառապահի կողմից ապօրինի հատված տարբեր տեսակի եւ տրամագծերի 11 թաց կանգուն ծառի կոճղ, մոտ 1.5 խորանարդ մետր փայտանյութ, ՈՒԱԶ ավտոմեքենա եւ բենզասղոց։ Ավտոմեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում, նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 28-ին ոստիկանության Հրազդանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ Երևան-Սևան ավտոճանապարհի 50-րդ կիլոմետրի հատվածում ապօրինի ծառահատում է կատարվում։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ Գեղարքունիքի մարզի Դդմաշեն գյուղի 56-ամյա բնակիչն իր 29-ամյա որդու հետ նշված վայրում ապօրինի հատել են 8 բարդու ճյուղեր եւ 1 խնձորենի։ Կասկածվողները ներկայացվել են ոստիկանության Հրազդանի բաժին։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի առթիվ նախապատրաստվում նյութեր։ Ոստիկանության Արտաշատի բաժնում հիվանդանոցային ահազանգ ստացվեց։ Ծանր մարմնական վնասվածքով մարդ էր տեղափոխվել բուժօգնության։ Քրեական հետախույզներն արագ պարզեցին, որ Մրգավետ գյուղում ճանապարհատրանսպորտային պատահար է եղել։ Պարզեցին նաև, որ տուժած տղամարդու վնասվածքը բոլորովին էլ վթարի հետևանք չէր։ Ապրիլի 19-ին ժամը 17:30-ի սահմաններում Մասիս բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժնում հաղորդում ստացվեց, որ ոտքի կոտրվածքով բուժօգնությանը դիմել 44-ամյա մի տղամարդ։ Հաղորդումը ստանալուն պես ոստիկանները հիվանդանոց մեկնեցին, արձանագրեցին, որտեղից ինչ ախտորոշմամբ է քաղաքացին բժշկական կենտրոն տեղափոխվել։ Պարզվեց նույն օրը ժամը 16-ի սահմաններում Մրգավետ գյուղում ավտովթարի պատճառով ծագած վիճաբանության ժամանակ անհայտ անձինք ծեծել են տուժողին, ինչի հետևանքով նա մարմնական վնասվածքներ
վնասվածքներ է ստացել։ Փաստի առթիվ հարուցվեց քրեական գործ։ Վիճաբանությանն ականատես վկաներ հայտնաբերելու նպատակով քրեական հետախույզները Մրգավետ գյուղում օպերատիվ հարցումներ իրականացրին։ Նախաքննական մարմնի աշխատակիցների հետ համատեղ միջոցառումներով տեղեկություններ ստացվեցին, որ քաղաքացուն մարմնական վնասվածքը պատճառել են Արարատի մարզի 3 բնակիչներ, որոնցից մեկը Դալար, երկուսը Աբովյան գյուղի բնակիչներ են։ Բացատրական աշխատանքի արդյունքում ապրիլի 25-ին կասկածվողներից երկուսը ներկայացան ոստիկանության Արտաշատի բաժին եւ խոստովանեցին կատարածը։ Նրանցից մեկը ձերբակալվել է, միջոցառումներ են ձեռնարկվում երրորդ մասնակցին հայտնաբերելու ուղղությամբ։ Հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հանրապետության ճանապարհներին եւ քաղաքներում երթևեկությունը հնարավորինս անվտանգ դարձնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը շարունակում է իրականացնել ուժեղացված ծառայություն, եւ այս միջոցառումները լինելու են պարբերաբար։ Ապրիլի 27-ի երեկոյան ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին սպայական գումարտակի եւ ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները մայրաքաղաքում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման նպատակով։ Երթևեկության մասնակիցների նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած եւ ճանապարհային երթևեկության կանոնները կոպիտ կերպով խախտած 4 վարորդների մեքենաներ տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող 2 առանց ապա պայմանագրի 6 թաղանթապատված դիմապակիով շահագործվող 2 տրանսպորտային միջոց։ Բացի այդ հայտնաբերվել է 2 մեքենա, որոնց վրա տեղադրված է եղել ստանդարտին չհամապատասխանող լուսային սարքավորում։ Ճանապարհային երթևեկության տարբեր կանոնների խախտումների փաստերով կազմվել են մի քանի տասնյակ արձանագրություններ։ Ճանապարհային ոստիկանության հետևողական միջոցառումները ամենօրյա են, ուստի հորդորում ենք խստագույնս պահպանել երթևեկության կանոնները։ Ապրիլի 30-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները Երևանում իրականացրին ուժեղացված ծառայություն։ Նպատակը կանգար կայանման խախտումներ կատարած եւ հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված վայրերում կայանված տրանսպորտային միջոցներ հայտնաբերելն էր։ Արդյունքում հայտնաբերվեցին մի քանի մեքենա, բոլոր օրինախախտ վարորդների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Մի մեքենա էլ տեղափոխվեց ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները, մեքենան մի կայանեք հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված վայրերում կամ թեքահարթակների դիմաց։ Դուք ոչ միայն խախտում եք օրենքն, այլև սահմանափակում եք հաշմանդամություն ունեցող անձանց ազատ տեղաշարժը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։